Պատմում եմ ինչքան գումար ենք արդեն ծախսել վերանորոգման համար։ Նա ճնշմանս դեղը խմեմ։ Մուֆտ, պառալոն, պառալոնը ի՞նչ է։ Եռաբաշխիչ, ոնց որ հայոց լեզվի ժամ լինի։ Դյուբել, ինչ նուրբ բառ է, չէ՞, ինչ որ ֆրանսիական, դյուբել։ 189 հազար դրամ, մի երկու օր Դիլիջան կամ մի շաբաթ Եգիպտոս։ 181 հազար դրամ, ավազի սվաղի ուղղորդիչ։ Հասկանում հայոց լեզվի գրքի համար ինչ ենք սենց թանկ տվել։ 250 հազար դրամ, 687 հազար դրամ։ Дорогой дневник. Երկու շաբաթ Բալի, Մալդիվներ մի 10 օր, 267 հազար, 366 հազար դրամ, սալիկների չեկն էր սա։ Բայց կան մի քանի բաներ, որոնք մեզ օգնում են այս ընթացքում գերծախսեր չանել։ Եվ այդ լայֆհաքերից մեկը Հոմերից ուրբաթ օրերին գնումներ անելն է, որովհետև ամեն ուրբաթ Հոմերում մի շարք ապրանքների համար գործում է 30 եւ ավելի տոկոս զեղ։ Դե սև ուրբաթի պես էլի, ու դա պատկերացրեք ամեն շաբաթ։ Օրինակ, այս լվացարանը եւ պահարանը 204 հազար դրամից զեղչվել են 122 հազար դրամ, այսինքն ավելի քան 40 տոկոս։ Ուշադիր եղեք Հոմերի էջին, որ տեսնեք, թե այս շաբաթ որ ապրանքներն են զեղչվում։